Եկեղեցին ախր այնտեղն է, որտեղ որ ամեն գալուց մեր մոտ բան պետք է փոխվի։ Մի մտածի հենց քեզ եմ ասում, բոլորին եմ ասում։ Բոլորին է սա վերաբերվում։ Ոչ միայն մեր եկեղեցուն, ոչ միայն մեզ հիմա ինտերնետով լսողներին, բոլոր հավատացյալներին է այս վերաբերվում։ Եթե քրիստոնեությունը բան չի, եկել եմ ցուցադրեմ, որ ես եմ հավատքի մեջ։ Հեսուն ասում է կողմնորոշվեք հիմա կամ գալսեք տիրոջ հետևից կամ գնացեք ձեր աստվածներին պաշտեք, ում ուզում եք պաշտեք, բայց դերասանություն մի արեք։ Մենք պիտի ամեն օր մեր մոտ բան փոխվի։ Ամեն անգամ երբ որ հետ եմ նայում, գիտես, ամեն անգամ երբ որ հետ եմ նայում երեկվա գորին ու այսօրվա գորին, ես պիտի առավելություն ունենամ երեկվա գորից։ Եթե չունեմ, խնդիր է։ Ես չեմ կարող, գիտեք, կապ չունի որ 15-20 արդեն 20 տարի համարյա հովիվ եմ։ Այդ կապ չունի, որ ես 20 տարի հովեմ, 20 տարին ունեմ։ Եթե ես հետ եմ նայում ու 5 տարի առաջվա գորից լավը չեմ, ուրեմն ամոթ ինձ։ Ուրեմն ես իրավունք չունեմ հովիվ լինեմ։ Եթե մի տարի առաջվա գորից լավը չեմ, էլի ամոթ ինձ։ Հա ես պետք է Տիրոջ մեջ աճելով, աճեմ նաև, այսինքն նվազեմ նաև մեղքի հետ մակարդակում։ Հա աճեմ սրբության մեջ։ Եթե այս տարբերությունը չկա, դա լավ չի։ Բայց ինչ եմ անում ես։ Ես չեմ կարա, գիտեք, միանգամից իդեալական լինեմ։ Ես գնալով սրբվում եմ, բայց այդ սրբվելու մեջ պետք է մեղքի մակարդակը մեր կյանքում ընկնի։ Եթե գնալով չի ընկնում, ուրեմն խնդրեմ կա մեր մոտ։ Ուրեմն այդքան էլ չենք ճանաչում Տիրոջը, այդքան էլ չենք գնում իր հետևից։ Եբրայեցիների 12-րդ գլխում տեսեք ինչ ասում հեղինակը, 14 խոսքը։ Հետևեք խաղաղության բոլորի հետ եւ սրբության, որ առանց դրա ոչ ոք Տիրոջը չի տեսնի։ Ասում է հետևեք սրբության, թե չէ առանց դրա ոչ մեկ Տիրոջը չի տեսնի։ Այսինքն պիտի գնալով սրբվես, որ Տիրոջը տեսնես։ Եթե չես սրբում գնալով, խոսքը ասում է Տիրոջը չես էլ տեսնի։ Հիմա դու ասես այնքան հեշտ ես ասում, բաներ կա, որ չենք կարող թողենք։ Ոնց թողեմ։ Հա, լինում է, չէ՞ դեպքեր, որ մարդը մոտենում ասում է աղոթ եկել չեմ կարող, ես ինչ բանա թողեմ։ Այսօր այնքան հետաքրքիր իրավիճակ էր, ինձ մի հատ տղա է գրում։ Գիտեք ինչ, որտեղից է գրում, գնացել է ջրի մկրտության։ Նոր է ապաշխարեմ, 2-3 ամիս է, իր հետ հա գրվում ենք։ Ինձ հա խորհուրդները հարցնում, գրվում է, եկանք հասանք ջրի մկրտությանը։ Հիմա, հենց հիմա, հիմա չէ, այսինքն 3 ժամ առաջ գրում էր ինձ։ Հովիվ Գոր, ես հիմա ջրի մկրտության տեղն եմ։ Ասում է բայց հիմա չգիտեմ մկրտվեմ թե չէ, ասեմ ինչ է նշանակում չգիտեմ, դե հələ մեղքեր ունեմ, չգիտեմ ոնց անեմ, բա որ հանգարծերի մեղան չեմ։ Ասում եմ ջրի մկրտությունը նշանակում է մեռնես աշխարհի համար, ապրես Հիսուսի համար, պատրաստ ես կյանքդ տաս Հիսուսին, ասում եմ հա, ասում եմ դե մտի ջուրը։ Գնա մտի ջուրը, ասում եմ, բայց աղոթի սկզբից ասա Տեր Աստված, ուզում եմ մտնեմ ջուրը, այս հին անունը չեմ ուզում տանեմ, այս ինչը մեռնի, որոնց դե ես դուս գա մաքուր նոր մարդ։ Աղոթի ու մտի ասում եմ։ Ու ասա Տեր Աստված նենց արա, որ դուս կամ զզվեմ իմ մեղքերից։ Ախր վախենում եմ, բա որ չանեմ։ Գրում է։ 10 րոպե իրար հետ զրուցեցինք, վերջը մարդը որոշում կայացրեց, մի կես ժամ հետո ֆոտո ուղարկեց մկրտության, որ որոշեմ մտել է մարդը։ Պիտի բան փոխվի մեր մոտ, հա։ Չի կարա թրջված չոր մեղավոր մտնին, դուս գա թրջված մեղավոր։ Ինչ կփոխվի, ջուրն է մտել, թրջվե դուս է եկել։ Պիտի ինչ որ մի բան մեռնի մեր կյանքում, հա, այս մեղքի կյանքը պիտի մեր կյանքում մեռնի։